Առաջին անգամը չէ, որ իմ զարմանքն եմ արտահայտում բարտերով ապրող հայ հայտիների մասին, ովքեր ծիծաղելի են նայվում, երբ ամեն բան գովազդում են միայն թե փոխարենը մի բան ստանա։ Այս անգամ իմ աչքից չի վրիպել Արամեի կնոջ Աննա Թովմասյանի բարտերային տեսանյութը, այս մասին գրել է Starnews.am-ը։ Արամեն բավականին լավ վարտադրվող երգիչ է, ու հաստատ կկարողանա կնոջը 20,000 դրամ տալ ու ուղարկել ոտքերի ու ձեռքերի եղունգների հարդարման, բայց ոչ, Աննա խնայող տեսակ է։ Խնդրում եմ նայեք տեսանյութն ու մեկնաբանեք, թե դուք ինչ զգացիք զզվանքից բացի, ոնց կարելի է բազմահազարանոց հետևորդների համար նկարել ոտքերի մատները, ոնց կարելի այդքան ոչ էսթետիկ ու հակահիգենիկ գովազդանել, արդյոք նույնը հնարավոր չէր անել աչքերին ավելի հաճելի տարբերակով։ Ինչատ հետաքրքիր է նաև Արամեի արձագանքը, երբ օրինակ ռեստորաններից մեկում հաց ուտելիս լինի ու նայի կնոջ ոտքերի մատներով տալ օրինակ սթորին։ Սթորին պատասխանելու է. «Ան, լավ էլ գույն ես ընտրել, թե մի քեզ զսպված եղեք ու ձեզ հանուն 20,000 դրամի ծիծաղալի առարկա մի դարձրեք»։ Հարցնեք, թե ով ես մտածում եմ ընտրել, չհարցնեք, թե ով է ձեր մատնահարդարը։ Ես մտածում եմ սա, ուղղակի ես չի երևում շատ գեղեցիկ, կամ սա, բայց ես թվում եմ սա շատ սիրուն գույն է։ Համալ այս գույները միշտ ակտուալ են։ Եխեք, տեսեք ինձ սիրուն գույն է, նիտրալ գույն է, շատ գեղեցիկ է սա, 191-ն է, այնպես որ եթե կսեք հաստատ չեք փոշմանի, ես ձեզ խորհուրդ եմ տալու, սա ոտքերին եմ կսել, հետո հերթ է կգամ մատներինս։